նարինջը, կիտրոնը եւ լայմը ոչ միայն հաճելի համ են հաղորդում ուտեստին, այլև երկարացնում են նրա պահպանման ժամկետը։ Բարյոր, այսօր առաջարկում եմ պատրաստենք շատ համեղ ձկով ջրեփուկ։ Կսկսենք ձուկը մարինացնելուց, նախ մշակենք ձուկը։ Վերցնում ենք փակվող աման։ Օգտագործեմ նարինջ։ Դու արի կողքյունը, ավելի ուշ կմոտենաս։ Մինչև նարինջի հյութը քամելը, կքերենք այն։ Ցիտրուսներից կօգտագործեմ նաև կիտրոն, կես կիտրոն։ Նախ քերում ենք կլեպը, հետո քամում։ Այսքանը բավական է։ Մարինադի մեջ կարաչարկեմ օգտագործել սոյա սոուս։ Ձիթայուղ։ Մարանիկ ընկերության աղ։ Աղացած սև պղպեղ, սխտորի փոշի, օրեգանո, կարմիր կծու պղպեղ և վերջ։ Խառնենք։ Այժմ մշակենք ձուկը։ Ձկան գլխից, պոչից, լողակներից և ողնաշարի մասից պատրաստելու եմ արգանակ։ Կտրատում ենք։ Եվ լցնում կացայի մեջ։
դու խանգարում ես, կողքինը, առանձնացնում ենք ողնաշարը, բավականին շատ միս մնաց, ոչինչ, ջուրը լցնում ենք այնքան, որ մսակտորները, կտորները, այսինքն ծածկվեն ջրով։ Մի փոքր մառանիկի աղենք լցնում և թողնում ենք հանգիստ։ Շարունակենք մշակել։ Կտրատում ենք ձողիկների և գցում ենք մարինադի մեջ։ Լավ տակնու վրա ենք անում, որ ձկան կտորները հավասար պատվեն մարինադով։ Բացի ձկից ջերեփուկի մեջ լինելու է բանջարեղեն և բրինձ։ Փոխում ենք տախտակը, դանակներն ենք հեռացնում, և սկսում ենք առաջին բանջարեղենից, սա դնենք թող արագ եփվեն։ Առաջին բանջարեղենը դա կարտոֆիլն է, կտրատում ենք զողիկների և տապակում ենք։ Կտապակենք բուսայուղով։ Սացքում ենք կավափարիչով և ջերմայն մշակման ենք ենթարկում, ինչ տեղիք ունենա, նախ դուրս կգա գոլոշին, կխաշինի փոքր կարտոֆիլ, հետո կտապակվի, կհաննենք արդեն ջերոցի տապակի մեջ։ Մեծ եմ, իսկն է, անցնենք մյուս մթերքին, դա գազարնը, գազարը կտրատում ենք մանր խորանարդիկների։ Համեմ ենք կարտոֆիլը, կհամեմ եմ մառանիկ ընկերության աղով,
սխտորի փոշով և կարմիր քաղցր պղպեղով։ Կարտոֆիլը տապակելուց հետո կհանենք ջեռոցի այն տապակի մեջ, որով ջեռափուկը պատրաստելու ենք ջեռոցում։ Կարտոֆիլը այնպես հանենք տապակից, որ յուղը մնա տապակում։ Մյուս բաղադրիչը նեխուրի ցողունն է, սա էլ ենք կտրատում մանր խորանարդիկների։ Կավելացնեմ նաև կծու ծիծակ, ծիծակը կտրատում ենք օղակների։ Հերթը հասավ դդմիկին, հերացնում ենք դդմիկի ծայրերը և կտրատում նույն կերպ։ Համեմ ենք մարանիկ ընկերության աղով, շաքարավազով, սումախով, և աղացած սև պղպեղով։ Համում ենք արգանակ, այն արդեն պատրաստ եմ, բանջարեղենին ավելացնում ենք բրինձ։ Ես կվերցնեմ մարանիկ ընկերության դասական տեսակը բրինձի։
կավելացնեմ քրքում այն ոսկեզոծ երանգ կհաղորդի կերակրին, կոնկրետ փլավին։ Հենց բրինձը իր մեջ քաշեց բանջարեղենի սոուսը, ավելացնում ենք կրկնակի ձկան արգանակ, այսինքն մեկ բաժակ բրինձը լցրե, երկու բաժակ արգանակ կլցնեմ։ Մարմանդ կրակի վրա եփում ենք այնքան, մինչև հեղուկը քաշվի, վերադառնանք ձկանը։ Նախ քամում ենք մարինադից։ Վերցնում ենք տոպրակ, լցնում ենք բրնձի ալյուր, և ալերապատում ենք ձկան կտորները, բայց նախքան այդ գործողությունը մեծ տապակ դնենք կրակին և բուսայող տաքացնենք, որպեսի ալերապատելուց հետո տապակենք։ Բերան այնպես ենք փագում տոպրակի, որ օդ մնա։ Եվ թափահարում ենք։ Ձկան կտորները թափահարում ենք, ավելորդ ալյուրը թափ ենք տալիս վրայից և տապակում։ Ձկան կտորները բոլոր կողմերից կարմրացնենք։ Եվ վերջին բաղադրիչը, որ կարաչարկեմ, դա լոլիկն է։ Հեռացնում ենք պտղակոթը և շերտատում։ Կլավը արդեն պատրաստ է, տեղափոխում ենք կարտոֆիլի վրա, քարթեցնում ենք փլավի վրա, շարում ենք ձկան կտորները, շարում ենք լոլիկի շերտերը, մի քանի կաթիլ ձիթայուղ ենք լցնում, համեմում աղով և ուղարկում ջեռոց։ Ջեռոցը կմիացնեմ 190 աստիճան,
թողնեմ մոտ 11 րոպե, որից հետո կարելի է մատուցել։ Ձկով ջերեփուկ։ Ձկան փապկամիսն առանձնացնել գլխից, պոչից, լողակներից և ողնաշալից արգանակ եփել, աղանել։ Մարինադի համար ամանի մեջ նարինջի քերած կլեպ և հյութ, կիտրոնի քերած կլեպ և հյութ լցնել, սոյայի սոուս, ձիթայուղ, աղ, սև պղպեղ, սխտորի փոշի, օրեգանո, կարմիր կծու պղպեղ ավելացնել, խառնել, ձկան փապկամիսը շերտերի կտրել, դնել մարինադի մեջ, բուսայուղ տաքացնել, ծողիկաձև կտրատած կարտոֆիլ լցնել, ծածկել, համեմել աղով, սխտորի փոշիով, կարմիր քաղցր պղպեղով, եփել, վերջում կափարիչը վերցնել, կարտոֆիլը տապակել, կարտոֆիլի ծողիկները տեղափոխել ջեռոցի տապակի մեջ, նույն յուղով մանր կտրատած գազար տապակել, նույն չափի կտրատած նեխուրի ցողուն, շերտատած կծու ծիծակ, մանր կտրատած դդմիկ ավելացնել, համեմել աղով, շաքարավազով, սումախով, սև պղպեղով, բանջարեղենին բրինձ ավելացնել, համեմել քրքումով, խառնել, ձկան արգանակ լցնել, ծածկել, եփել, երբ հեղուկը քաշվի, լցնել կարտոֆիլի շերտի վրա, ձկան փապկամիսը քամել մարինադից, սննդային տոպրակի մեջ բրնձի ալյուր լցնել, ավելացնել ձկան կտորները, տոպրակի բերանը հավաքել, տոպրակը թափահարել, որպեսզի ձկան կտորները ալրապատվեն, ձկան կտորները բուսայղով տապակել, շարել բրնձի շերտի վրա, ջերեփուկի երեսին լոլիկի շերտեր շարել, մի քանի կաթիլ ձիթայուղ ցողել, համեմել աղով, 190 աստիճան տաքությամբ ջեռոցում եփել 11 րոպե։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք հավի ազդրամիս, հավի լյարդ, կաթի սերուցք, ձու և ընտրյալ հատիկ համի գաղտնիք, դե իհարկե մարանիկ։ Այսօր այսքանը, իսկ մենք կհանդիպենք երկու հանդիպում։